Բարև ձեզ Իրավունք TV տաղավարում, հյուրընկալել ենք սոցիոլոգիական գիտությունների թեկնածու Սամվել Մանուկյանին, շնորհակալություն պարոն Մանուկյան հրավերն ընդունելու համար։ Ես եմ շնորհակալ։ Ընտրությունները, այսպես ասած, ավարտվեցին, արդեն իսկ մանդատները պատրաստվում են վերցնել եւ անցնել խորհրդանական աշխատանքի 3 քաղաքական ուժ։ Ընտրությունների, այսպես ասած, նախնական տպավորությունները բավականին տարբեր էին, հա, եւ այնինչ ունեցանք, մարդկանց սպասումները կարծես թե չարթարացվեցին։ Ես ձեզ ինչով էր պայմանավորված, որ այսպես ասած սոցիոլոգիական հարցումները եւ իրականությունը տարբերվում էին իրարից։ Ընդհանրապես երկու խոշոր պատճառ կարող առնել դրան։ Ես համառոտ յուրաքանչյուր խոշոր պատճառի մասին ասեմ։ Առաջինը, COVID-ի պայմաններում եւ Հայաստանում եւ ամբողջ աշխարհում փոխվեց սոցիոլոգիական հետազոտությունների անցկացման հիմնական ձևը։ Որպես կանոն սոցիոլոգիական հետազոտությունը հատկապես լայնածավալ եւ հատկապես կարեւոր նշանակություն ունեցող կատարում են հետեւյալ կերպ. զրուցավարը հետազոտական խմբի անդամը այցելում է մարդկանց իրենց տանը եւ տանը նստած առանձին զրուցում են իրար հետ։ Այս տիպի հետազոտությունները, որ ստանդարտ են դարձել ամբողջ աշխարհում եւ մեր մոտ էլ այդպես էր եւ բոլոր սոցիոլոգիական պրոֆեսիոնալ կազմակերպությունները Հայաստանում իսկ այդպիսի կան, որոնք բարձրակարգ հետազոտություններ են կատարում, այդ մեթոդով էին կատարում հետազոտությունը եւ որպես կանոն ստանում էին շատ մոտիկ արդյունքներ ցանկացած տեսակետից, լինի դա ընտրություն թե այլ խնդրի հետ կապված։ Բայց COVID-ից հետո մեթոդը փոխվեց, հիմնական մեթոդը դարձավ հեռախոսային հարցումը։ Իսկ հեռախոսային հարցումը ունի իր առանձնահատկությունները։ Հեռախոսային հարցումների ժամանակ մեծ շեղումներ են հնարավոր, մեծ շեղումները պայմանավորված են նրանով, որ հատկապես նուրբ հարցերի եւ լարված իրավիճակներով, որ մարդիկ ավելի հեշտությամբ են խուսափում հարցմանը մասնակցելուց, եւ երկրորդը, նրանք ովքեր հարցմանը մասնակցում են, խուսափում են ճշգրիտ պատասխաններ տալուց, պատասխան տալուց ընդհանրապես մասնակցում են հետազոտությանը, սակայն երբ հարցնում եք իսկ ում կտայեք ձեր ձայնը, ապա մարդիկ խուսափում են պատասխանելուց ընդհանրապես, իսկ պատասխանելու ժամանակ հեռախոսային բնույթը այնպիսին է, որ նրանք ավելի մեծ հնարավորություն ունեն ոչ ճիշտ պատասխան տալու, քան երբ որ մարդիկ նստած են դեմ դիմաց նստած մարդիկ, երբ որ իր աչքերի մեջ են նայում, ճիշտ չասելը ավելի հեշտ է, ավելի դժվար է, քան երբ որ հեռախոսով են խոսում։ Այս հիմնական պատճառներն են, եւ այդ պատճառները հայտնի են ամբողջ աշխարհում, օրինակ շատ զարգացած երկրներում, եվրոպական երկրներում, Ամերիկայի Միացյալ Նահանգներում հեռախոսային հարցումները շատ լայն տարածում են գտել, այն պատճառը, որ դրանք էժան են, հատկապես մեծ տարածք գրավող երկրների համար դա ստանդարտ է դարձել, եւ քանի որ իրանք շատ ինտենսիվ հետազոտություններ կատարում են հեռախոսային, նրանք ուսումնասիրում են նաև այն շեղումները, որոնք անկախ նրանից, թե որտեղ են կատարում, գոյություն ունեն։ Օրինակ Ամերիկայի Միացյալ Նահանգներում աշխարհի ամենահայտնի հետազոտական կենտրոնից մեկը Pew Research-ը կոչվում։ Նրանք արդեն մի քանի տասնյակ տարի, ասած 80-ական թվականներից, ամեն անգամ ճշգրտում են, թե ինչպիսի տարբերություն է տալիս նույն հարցի վերաբերյալ հետազոտությունը, որը կատարում է 3x3 հարցումով եւ որը կատարում է համանման հետազոտությունը հեռախոսային։ Եվ իրանք ճշգրտում են, թե որ հարցերն են, որոնք մեծ շեղում են տալիս եւ փոքր շեղում, որ հարցերն են, որ դրական ուղղությամբ են շեղում տալիս, որոնք բացասական, եւ անկատ այդ ստացված իրենց ինֆորմացիան, որը թարմացում է յուրաքանչյուր տարին 1, 2 տարին 1, անընդհատ դրանք հետևում են դրան։ Դրանց թույլ է տալիս ճշգրիտ կերպով կատարել հետ Մանուկյան, ինչով կբացատրեք այն, որ կրկին, այսպես ասած, այս իշխանությունը վերարտադրվեց, հա, եւ ընտրազանգված բավական խոշոր չափով գնաց եւ ընտրեց այն իշխանությունը, որը պատերազմ էր պարտվել, որը, այսպես ասած, այս հետևանքների ինչ որ չափով նաեւ կրողնում եղավորներ։ Այստեղ էլ երկու հիմնական գործոն կարելի է նշել։ Առաջինը, այն որ ծանր պարտություն մենք գրեցինք եւ ծանր կորուստներ տարանք, սա այն գործոնն է, որ մարդկանց դրդում է, որպեսզի ընտրեն ալտերնատիվ ուժին, ոչ իշխանություններին։ Սակայն ալտերնատիվ ուժերը այն ուժեր են, որոնք 20 տարի ընդհանուր առմամբ եղել են իշխանություն Հայաստանում եւ այդ 20 տարվա ընթացքում հասարակության մեջ մեծ բացասական լիցք է հավաքվել այդ մարդկանց նկատմամբ։ Այսպիսով յուրաքանչյուր մարդու գլխում, եթե մենք պայմանականորեն վեցնենք սովորական մարդուն, այ այդ երկու մտքերը իրար հետ մրցակցում են։ Մեկը այն, որ գնում ենք
հետ կարող են գնալ դեպի այն իրավիճակը, որտեղ այս բացասական լիցքերը հավաքվել են, ու դրա մասին երկար կարելի է խոսել, բայց դա իմաստը չկա, որտեղ բոլորն էլ դա վերապրել են։ Եվ երկրորդը, որ եկել է իշխանություն, որի ընթացքում մենք կարել ենք այս ցաներ կուրսներ։ Այս երկու հակադիր մտքերը մրցակցել են մարդկանց ուղեղներում։ Եվ դա էլ է նույնպես եղել են պատճառներից մեկը, որ հարցումների ժամանակ ոչ միայն հեռախոսային հարցման բնույթի պատճառով, այլ մարդկանց մեջ այդ կոգնիտիվ դիսոնանսի պատճառով առաջացել է հետևյալը. Մարդիկ չէին հասկանում, ում պետք է ընտրել։ Եվ այս իրավիճակում ամենափոքր գործոնները կարող են մեծ դատարաններ առաջացնել մարդկանց վարքի մեջ։ Մանուկյան, բայց 25 քաղաքական ուժ էր մասնակցում, եթե ոչ այսպես ասած նախկինները, ապա ինչու չգտնվեց այն այլընտրանքը, որոնց կարող էին գնալ և քվեարկել, նոր քաղաքական ուժեր կային նրանց շարքում։ Շատ կարևոր հարց եք տալիս, սրա պատասխանը վաղուց հայտնի է։ Այդ ուժերին ոչ ոք չէր ճանաչում, բացի միգուցե, ոչ թե միգուցե, այլ բարգավաճ Հայաստան էր, որ ունի համարյա 100% ճանաչելիություն, մյուսը Լուսավոր Հայաստան։ Հա, Լուսավոր Հայաստան, մնացածն ինչ են ճանաչում, եւ մարդիկ շատ քչեր կան, որ կարող են ընտրել ինչ-որ մի ուժի, որին չեն ճանաչում, եւ շատ կարճ այդ ընթացքում, նախընտրական ընթացքում մարդիկ չեն ճանաչել այդ 26-ից բացարձակ մեծամասնությունը եւ չեն ընտրել։ Շատ պարզ պատասխան։ Փաստորեն ստացվում է, որ ընդդիմության, այսպես ասած, սխալ հաշվարկն այն էր, որ հայրենիքի փրկության շարժման նույն, այսպես ասած, ձևաչափում չմասնակցեցին ընտրության, այլ առանձին-առանձին։ Գիտեք ինչ, հայրենիքի փրկության շարժում, մենք եթե իրատեսականորեն մոտենանք այդ հասկացությանը, այնտեղ կա 2-3 կուսակցություն, եւ ինչ որ իրենց կուսակցություն հայտարարած մարդիկ, որոնց կուսակները շատ փոքրականակ էին, այսինքն այդ փրկության շարժման մեջ կային մարդիկ, ովքեր տասնյակ տարիների ընթացքում իրենց ներկայացել են որպես քաղաքական գործիչ, նրանց ճանաչում էր հասարակությունը, եւ 2-3 կուսակցություն, որոնք էլի մարդիկ ճանաչում են եւ գիտեն, որ կուսակցությունից ինչ կարելի է սպասել, հա, եւ 26 հայերենի փրկության շարժում այդ միավորումը իրականում 3-4 կուսակցության և մի քանի հայտի քաղաքական գործիչների կերպարն ուներ, մնացածները պարզապես մասնակցում էին, նույնը տեղի ունեցավ ընտրությունների ժամանակ։ Պարոն Մանուկյան, երևի դուք այն քիչ մարդկանցից մեկն եք, ով, այսպես ասած, քաղաքական ուժերի նախընտրական ծրագրերը կարդացել է, հա, հիմա այս ծրագրերը շատ քիչ մարդիկ են կարդում, ի վերջո այս իշխանությունը իր նախընտրական ծրագրով ուր է տանելու Հայաստանը, ինչ դիտարկումներ կարող եք անել։ Ասեմ ձեզ, այս դուք ճիշտ հարց եք տալիս, որ ըստ էության պետք է դիտարկել նախ եւ առաջ իշխանությունների նախընտրական ծրագիրը։ Նախընտրական ծրագրերի մեջ իմ կարծիքով առավել էական են արտաքին քաղաքականության հետ կապված հարցերը, որովհետև Հայաստանը, որը ծանր պատմությունից հետո Հայաստանի սուբյեկտությունը, որը առանց այդ է շատ բարձր չէ, այլ ավելի ընկավ, եւ հետեւաբար Հայաստանը առանց արտաքին խոշոր խաղացողների, գերտերությունների կամ տարածաշրջանային գերտերությունների աջակցության չի կարող ապահովել իր անվտանգությունը ադրբեջանա-թուրքական վտանգի առջև։ Այս տեսակետից 3 հիմնական կուսակցությունները, մեկը քաղաքացիական պայմանագիրը, Ռոբերտ Քոչարյանի դաշինքը, Հայաստան դաշինքը եւ պատիվորեն դաշինքը, որը հանրապետական կուսակցության ըստ էության այդ կուսակցության հանրապետական կուսակցության դաշինքն է մարդկանց գիտակցության մեջ, պատիվորեն դաշինքը, այս 3 կուսակցությունները ունեն իրարից որոշ հարցերում բավական էական տարբերություններ։ Ուրեմն առաջի հարցը սա արտաքին քաղաքական կողմնորոշման հարցն է։ Ակնհայտ է, որ պատերազմից հետո բոլորի համար Հայաստանում կամ բացարձակապես բոլորի համար չնչին տարբերությամբ պարզ դարձավ, որ առանց Ռուսաստանի աջակցության Հայաստանը չի կարող ապահովել իր անվտանգությունը, եւ Ռուսաստանը ըստ էության եղել է եւ մնում է Հայաստանի անվտանգության, ֆիզիկական անվտանգության միակ երաշխավորը։ Բացի դրանից, Ռուսաստանը Հայաստանի արտաքին տնտեսական կարևորագույն պարտներն է արդեն բավականաչափ երկար ժամանակ, եւ ըստ էության այդպեսին էլ կմնա եւ սրանից հետո։ Եվ հետեւաբար բոլոր քաղաքական ուժերը եւ իշխանությունը եւ երկու օպոզիցիոն ուժերը համարում են գերակայությունը արտաքին քաղաքական, համարում են Ռուսաստանը, եւ սա բնական է, այլ կերպ չէր կարող լինել։ Այլ հարց է, թե երկրորդ, երրորդ, չորրորդ շերտերում ինչպիսին են դիրքորոշումները։ Եթե մենք դիտենք քաղաքացիական պայմանագրի դիրքորոշումը, ապա երկրորդ շերտում
Ամերիկայի միացյալ նահանգներն են, որից հետո գալիս են եվրոպական երկրները, հատկապես շեշտված է Ֆրանսիան, հետո մնացած երկրները։ Այս տեսակետից ես կարծում եմ, որ մի պրոբլեմ կա, որը ինչպես կարտահայտվի, այսօր դեռ պարզ չի, բայց այդ պրոբլեմի վրա պետք է հատուկ ուշադրություն դարձնել։ Քաղաքացիական պայմանագրի ծրագրում գրված էր, որ պետք է էլ ավելի զարգանան Ամերիկայի միացյալ նահանգների հետ հարաբերությունները և դրանք հասցվեն ռազմավարական մակարդակի։ Այստեղ առաջանում է հետևյալը, մենք գիտենք, որ սկսած 2017 թվականից Ամերիկայի միացյալ նահանգները Ռուսաստանին համարում են պարզապես թշնամի երկիր, ոչ թե հակահարակորդ, այլ թշնամի երկիր, նույնպիսի արձագանք են ստանում են Ռուսաստանից։ Եվ փոքր պետությունը, որ ունի բազմաթիվ պրոբլեմներ, չթվարկենք, բոլորին հայտի պրոբլեմներ են, ինչպես պետք է ռազմավարական հարաբերություններ ունի, ռազմավարական նշանակում է դրական և շատ բարձր կարգի, երկու թշնամի գերտերությունների հետ միաժամանակ։ Սա շատ ծանր խնդիր է, ես դժվարանում եմ պատասխանել, թե ինչպես է դա տեղի ունենալու։ Եվ այս ծրագրային դրույթը կարող է մեր համար պրոբլեմներ առաջացնել հետագայում, հենց միայն այն պատճառով, որ այդ երկու տերությունները խիստ և կոշտ մրցակցություն են ունենում, արդեն ունեն ամբողջ աշխարհում, հատկապես Ռուսաստանի շուրջ եկած հետխորհրդային տարածքներում, այդ թվում նաև Հայաստանում։ Այստեղ մենք պրոբլեմ ունենք։ Հայաստան դաշինքի համար երկրորդ շերտը կազմում է մեր հարևան պետությունները, Իրանը և Վրաստանը, և երրորդ շերտը Չինաստանն է, այսինքն եթե մենք ընդհանրացնենք, առանց մանրամասնելու մնացած պետությունների հետ հարաբերությունը, որոնց մասին գրված է եւ առաջին, եւ երկրորդ, եւ երրորդ ծրագրերում, ապա Հայաստան դաշինքի կողմնորոշումը բնականաբար հիշելով, որ Ռուսաստանը բոլորի համար համար մեկն է, Հայաստան դաշինքի համար դա մեր հարևաններն են՝ Իրան, Վրաստան և Չինաստանը։ Եթե մենք դիտում ենք պատիվ ունեն դաշինքի կողմնորոշումների արտաքին քաղաքական, ապա նորից մտքում պահպանալով, որ առաջին Ռուսաստանն է, երկրորդ տեղում են մեր հարևանները՝ Իրանը, Վրաստանը և Եվրոպական միության երկրները։ Այստեղ իհարկե կարևոր է նաև հատուկ նշել, որ իմ պատիվ ունեմ դաշինքի այդ Եվրոպայի հետ հարաբերություններում, դրանք հստակ սահման ձևակերպել են, որ դրանք պետք է կառուցված լինեն ընդհանուր արժեքների և հայկական ազգային արժեքների վրա։ Ընդհանուր արժեք հասկացողություն դա այն չէ, ինչ որ եվրոպացիները ասում են՝ մարդու իրավունքներ լայնացված տեսքով և վերջ։ Ընդհանուր դա նշանակում է արժեքները, որոնք ընդունում է և Եվրոպան, և Հայաստանը, Հայաստանի հասարակությունը միաժամանակ, այսինքն այս լրբությունը կարևոր է եվրոպական ուղղության մեջ։ Սակայն մենք պետք է ասենք, որ ըստ էության պատիվ ունեմ դաշինքի արտաքին քաղաքականության երկրորդ շերտը դա Եվրոպան է։ Այսինքն մենք ունենք երեք ուժ, որոնցից մեկը Ռուսաստան և Ամերիկայի միացյալ նահանգների, հետո Եվրոպա, Եվրոպական կետ և հատկապես Ֆրանսիա, երկրորդ ուժը Ռուսաստանն է, մեր հարևանները և Չինաստանը, երրորդ ուժը դա Ռուսաստանն է, մեր հարևանները և Եվրոպան։ Ահա այստեղ տարբերություններ կան։ Պարոն Մանուկյան, ըստ էության երեք քաղաքական ուժն էլ առաջարկում են եվ-եվի քաղաքականության իրենց ձևաչափերը, հա՞։ Ձեր կարծիքով, հատկապես պատերազմից հետո, մենք այդ կարող ենք երկու, այսպես ասած, լարի վրա խաղալ, թե ի վերջո պետք է կողմնորոշվենք, և ինչպես, օրինակ, ուժեղ Հայաստան Ռուսաստանի հետ հանուր միության շարժումներ առաջարկում, հա՞, մաս կազմել միութենական միության և պահպանել մեր սուվերենությունը։ Ես ձեզ հասկացա, իմ անձնական կարծիքը, որը բնականաբար սուբյեկտիվ կարծիք է քաղաքականության ոլորտում, ես ենթադրում եմ, որ այսօր աշխարհաքաղաքական իրավիճակը այնպիսին չէ, որ Հայաստանի նման փոքր վտանգավոր գոտում գտնվող և այսպիսի հետպատերազմական վիճակով գտնվող երկիրը հնարավորություն ունենա և քաղաքականությունը արդյունավետ վարելու։ Չի բացառվում, որ մեր այսօրվա վիճակը նաև այդպիսի քաղաքականության տասնյակ տարիներ է քաղաքականությունը վարելու հետևանքներ էլի, բայց սա արդեն լրիվուրի թեմա է, այլ խորությամբ, առանձին հաղորդմամբ միգուցե իմաստունի զրուցել, բայց ես կարծում եմ, որ եվը այսօր արդեն և արդեն վաղուց է, մոտապես մի 5-6, նույնիսկ 10 տարի արդեն, որ Հայաստանի համար լավագույնը չէր, պետք էր վերջնականապես որոշել, իսկ որոշումը ակնհայտ է, ինչ որ այսօր ունենք, համար առաջին շերտը Ռուսաստանը, և հետևաբար պետք չէ ևս
նոր շերտեր ավելացնել ԻՀՇ-ի ու Ռուսաստանի հետ հարաբերությունների վատ տարածման։ Սա իմ սուբյեկտիվ կարծիքն է։ Եվ ես ձեզ ասեմ, որ Հայաստանի հասարակության բացարձակ մեծամասնության համար նույնպես այդպիսին է կարծիքը։ Տեսեք, երբ որ սոցիոլոգիական հետարություններ են կատարվում, հնարավոր է հարցերի միջոցով ճշգրիտ դրված, ճիշտ դրված հարցերի, ճիշտ ասած պատասխանների միջոցով փոքրիկ մանիպուլյացիա կատարել։ Օրինակ, Հայաստանը մոտ վերջին 20 տարիների ընթացքում ինչքան հետազոտություններ եղել, որ եղել են, որոնք վերաբերվում են Հայաստանի հասարակության արտաքին կողմնորոշումներին, եթե հարցը դրվում է եւ, ապա պարզվում է, որ Ռուսաստանը առաջին տեղում է, դրանից հետո բավականաչափ բարձր տոկոսով մարդիկ ասում են Եվրոպական միություն, ինչ որ ավելի շատ ավելի քիչ ասում են Ամերիկայի միացյալ նահանգներ եւ այդպես շարունակ։ Սակայն այսօրվա վիճակը, դուրս եմ ասում, արդեն 10 տարուց ավելի այդ վիճակը կա, Հայաստանը չի կարող եւ առաջնորդվել բոլորը, սրվել են հարաբերությունները գերտերությունների միջև եւ կամ իրավիճակը պետք է, երբ որ հարցը դրվում է Ռուսաստան, թե օրինակ Եվրոպական միություն կամ Ռուսաստան, թե Եվրոպական Ամերիկայի միացյալ նահանգներ, ապա գերակշիռ մեծամասնությունը ասում է Ռուսաստան։ Այսինքն համաձայնության մեջ Ռուսաստանի նկատմամբ դիրքորոշումները բացարձակ գերակշռում են եւ Եվրոպական միության եւ Ամերիկայի միացյալ նահանգների նկատմամբ դիրքորոշումներին։ 80%-ից ավելին ասում են Ռուսաստան։ Եվ ես ենթադրում եմ, չնայած չունեմ այսօր փաստացի տվյալներ այդ հարցի հետ կապված, որոնք կատարված են 3x3 հարցումներով, որտեղ այդ հարցը դիտարկված է եւ տվյալները ստացված են, բայց ենթադրում եմ, որ պատերազմը եւս մեկ անգամ վերահաստատեց Հայաստանի ամբողջ հասարակության համար, այդ թվում նրանց մեծ մասի համար, ում թվում էր, որ Ռուսաստանի նշանակությունը ինքան էլ բարձր չի Հայաստանի համար։ Այսինքն այսօր Ռուսաստանի նշանակությունը Հայաստանի հասարակության դիկորոշումներում, իմ կարծիքով, որը հիմնված է նախորդ տարիների հետազոտությունների վրա, այլ ավելի է բարձրացել։ Պարոն Մանուկյան, բայց կարծես հիմա էլ անգամ պատերազմից հետո այդ հակառուսական ալիքը, խմորումները շարունակվում են, հա՞։ Մարդիկ ամեն առնվազն գոնե այս հայտարությունն անում են, թե ուր է հապկը, ինչու ռուսները, այսպես ասած, չեն պաշտպանում նաև Հայաստանի սահմանը բացի Արցախից, եւ այսինքն միշտ սլակներն ուղում են Ռուսաստանի դեմ։ Սա այնուամենայնիվ պարարտող գտնելու է այդ հակառուսական տրամադրությունները։ Պարարտող չի գտնի։ Պարարտողը ստեղծում են նրանք, ովքեր ստեղծում են այդ ինֆորմացիոն դաշտը։ Բայց ասեմ մի բան, որ պրոպագանդիստական կամ ինֆորմացիոն դաշտը իր բովանդակությամբ, որը մենք ամեն օր տեսնում ենք, ասենք հեռուստատեսությամբ կամ ինտերնետով կամ այլ ինֆորմացիայի աղբյուրը, դա մի բան է, որը կարող է շատ հեռու լինել մարդկանց իրական մտածելակերպից։ Այն սոցիոլոգիական զանգվածային հետարությունները կարևոր են նրանով, որոնք կարող են գիտական մեթոդներով ճշգրիտ կերպով հասկանալ մարդկանց տրամադրությունները տարբեր հարցերի վերաբերյալ, այդ թվում նաև ձեր տված հարցի վերաբերյալ։ Իսկ ինֆորմացիոն դաշտը ինչ պատկերացում է ստեղծում։ Ինֆորմացիոն դաշտը ամբողջ աշխարհում, այդ թվում նաև Հայաստանում, ստեղծում է աղավաղված պատկեր։ Եվ այն քաղաքական ուժերը, որոնք ունեն մեծ հնարավորություններ ներսից կամ դրսից կազմավորելու եւ կառավարելու հիմնա ինֆորմացիոն դաշտը, կարող են տպավորություն ստեղծել մարդկանց մոտ, որ ամեն ինչ ճիշտ հակառակն է։ Օրինակ, շատերը մտածում են, որ Ռուսաստանն է մեր համար մեկ դաշնակից է, մենք պետք է այլ ավելի մերձենակ, ինչքան հնարավոր է մերձանանք Ռուսաստանին, սակայն դիտելով ինֆորմացիոն դաշտը, նրանց մոտ տպավորություն ստեղծում, թե բոլորը կամ մեծամասնությունը կամ շատերը հակառուսական տրամադրություններ ունեն։ Իրականում դա այդպես չի։ Իրականում այդ ինֆորմացիոն դաշտի շեղվածությունը մարդկանց մտածելակերպը փոխելու ֆունկցիա էլ է կատարում։ Երբեմն արդյունավետ կերպով, երբեմն ոչ արդյունավետ կերպով։ Եթե մենք հիշենք, որ մեր ինֆորմացիոն դաշտը վերջին 20 տարիների ընթացքում որպես կանոն ավելի շատ հակառուսական տեղեկություններ ու տրամադրություններ տարածում, ապա այն, որ Ռուսաստանի նկատմամբ դիրքորոշումները Հայաստանի հասարակության մեջ այդքան բարձր պրոռուսական են, դա նշանակում է, որ արդյունավետությունը այնքան էլ բարձր չի եղել։ Չնայած տենդենս հասարակության մեջ գոյություն ունի ռուսականի կերպարի հետ կապված բացասական
տրամադրությունների տենդենսը։ Դա կար մինչև 2019 թիվը, երբ ես վերջի անգամ տեսել եմ ոչ հեռախոսային հետահյուսական արդյունքներ, որոնց վստահում եմ, որոնց տվյալների իշտեմարանները կան, բաց են, ազատ են, ես ինքնուրույն հաշվարկներ եմ կատարել, և այդ պատճառով մինչև 2019 թվականը հետ կապված տենդենսներին լավ տիրապետում եմ, բայց 19 թվականից մինչև այսօր երկու շատ հզոր ազդակ է տեղի ունեցել Հայաստանի հասարակությունում։ Մեկը COVID-ը, երկրորդը պատերազմը։ Եվ այդ երկու ազդակները ինչ ուղղությամբ և ինչպես փոխել հասարակության լայն շրջանակների դիրքորոշումը, շատ դժվար է այսօր կանխագուշակել։ Պարոն Մանուկյան, բայց տպավորությունն է, որ այդ հուշկու, այսպես ասած, հարվածները, ազդակները հանրության մոտ էական ոչինչ չեն փոխել, հա, գոնե ընտրությունների արդյունքները սա է ցույց տալիս, և մյուս կողմից կա ինչ-որ տոտալ անտարբերություն, սա ինչով կբացատրեք, արդյոք սա նորմալ է, բնական է պատերազմից ու նման ստրեսներից հետո, թե ինչ-որ մի բան կատարվում է մեր հանրության հետ, որից մենք տեղյակ չենք։ Ես իհարկե այստեղ եկել եմ հարցերին պատասխանելու համար, բայց հիմա հարց կտամ, որը ըստ էության ձեր հարցի պատասխան է։ Իսկ ինչի հիման վրա եք ասում, որ կա տոտալ անտարբերություն։ Այն, որ այսինքն սահմաններում այս պահին լարված է եւ այլն եւ այլն, մարդիկ շատ բնականոն շարունակում են իրենց կյանքը սճարաններում եւ համենայն դեպս մարդիկ ինչ պետք անեն, կա բանակ, ազգային անվտանգության ծառայություն, սահմանը, բայց կա Մանուկյան, այստեղ էլ է, չէ, հարցը առաջանում, կան նույն փողոցային հարահավաքները, դուք տեսաք, որ մարդիկ այդպես էլ մեծ ամբող դուրս չեկավ փողոց, սա ևս անտարբերության նշան է։ Առաջին հարցի պատասխանը, հետո երկրորդ, կան արդյոք բանակ և ազգային անվտանգության ծառայություն, այո, կա, արդյունավետ են աշխատում, արդյոք կատարում իրենց առաքելություն, իրենց ֆունկցիաները այդ երկու ինստիտուտները, բանակը և ազգային անվտանգության ծառայությունը, հավանաբար ոչ, այսինքն ձեր մի հարցը երկու հարց է իրականում, կան և արդյունավետ չեն իրականացնում իրենց ֆունկցիաները, և այդ մենք տեսնում ենք։ Սա ինչ է նշանակում, որ մարդիկ պետք է վերցնեին ավտոմատները ու գնային, հիմա գնան ասենք սահմանների մոտ, պատերազմի ժամանակ դա եղավ, մենք դա տեսանք, այսինքն այդ գործողությունը վեր կենալ և առանց կազմակերպելու գնալ պաշտպանելու Հայաստանի սահմանները, հասարակությունը դա չի անում, դա պետք է կազմակերպի, դա պետք է կազմակերպի կամ բանակը, կամ սահմանապահ ծառայությունը, կամ իշխանությունները, բայց եթե համարում է, որ այս ինստիտուտներն են, որ պետք է այդ գործողությունը կատարեն, ուրեմն վեր կենալ, գնալ հասկացողությունը վերանում է, և այդ պատճառով ինչի հիման վրա եք ասում։ Շատ հեշտ ենք համակերպվում, պարոն Մանուկյան։ Չէ, իմ հարցը հետևյալն է, ինչի հիման վրա եք ասում, որ մենք համակերպվել ենք։ Այն, որ ընտրությունների արդյունքներից հետո ըստ էության որևէ բողոքի ակցիաներ տեղի չունեցան, մարդիկ ընդունեցին, որ այս իշխանությունը պետք է վերարտադրվի և վերջ, իրենց ընտրություններ, և դեռ ավելին էլ, հա, նույն սոցհարցումները տարբեր լրատվամիջոցների փողոցներում ցույց են տալիս, որ ընտրությունների ընթացքում էլ հետո էլ մարդիկ շարունակում են, այսպես ասած, գովերգել այս իշխանությանը, կարծես ոչինչ չի եղել, այդ 5000 զոհերը չեն եղել, և բնականոն ռիթմով է կյանքը ընթանում։ Շատ լավ, ես շատ կարճ պատասխան եմ ձեր հարցերին, և իմ պատասխանները կարող են տարօրինակ թվել, այդ դեպքում կմանրամասնեմ, որպես շատ երկար չխոսեմ։ Ուրեմն, երբ որ փողոցում միկրոֆոնով ձերքին լրագրողները հարցումներ են անցկացնում, ապա այդ հարցումները ներկայացուցչական չեն, դրանք չեն տալիս ժողովրդի հիմնական մասի մտածելակերպը։ Գիտական հարցումների իմաստը հենց այն է, որպեսզի այս տիպի հարցումների զուսափենք։ Այսինքն, եթե նրանք, ովքեր որ հակված են ինչ-որ մի տիպի տպավորություն ստեղծել, կարող են իրենց այդ նկարահանումներից ընտրել այն տարբերակները, որոնք իրենց դիրքորոշումն են հիմնավորում, իսկ մյուսները ճիշտ հակառակ դիրքորոշում ունեցող, ասենք, քաղաքական ուժերը ներկայացնող կամ նրանց սատարող լրագրողները կարող են նույն այդպիսի հարցումներից ընտրել են, ինչ-որ իրանց դիրքորոշումն է արտահայտում։ Այդ պատճառով գիտական մեթոդներով կատարված հետազոտությունները իրանք շատ բարդ են, իհարկե շատ լավ ըղկված են, և պրոֆեսիոնալ կազմակերպությունը դա կարող են անցկացնել, և հետևաբար առաջի խորհուրդը, որ կտայի, կարող եք հետևել այդ խորհրդին, կարող եք չհետևել, դուք ոչ թե մտածեք, որ այս հարցումները արտահայտում են, թե չեն արտահայտում հասարակության կարծիքը, որտեղ չեն արտահայտում, դուք հիմքեր չունեք ասելու արտահայտում են, թե ոչ, այդ հարցումները ավելի շատ արտահայտում են հարցումը անցկացնողների դիրքորոշումները, իրենք կարող են լինել փոքրիկ սպեցիֆիկ խմբեր, այսինքն դուք կարծում եք, որ այն հանդերձ
Չէ, նկատում եմ Հանրությունը անտարբեր չէ այսօր իրավիճակի վերաբերյալ։ Ոչ, ոչ մի հարցի վերաբերյալ Հանրությունը անտարբեր չէ, իսկ Հանրությունը դուրս է գալիս ինքնաբուխ կերպով բողոքի ցույցերի, երբ բավականաչափ ծանր կամ կոնֆլիկտային է լինում իրավիճակը, օրինակ պատերազմի ավարտից անմիջապես հետո ոչ ոք առանձնապես չկազմակերպվեց հասարակական բողոքը։ Իհարկե, բայց եթե ընդդիմադիրները փորձ ենթադրում էին, որ պետք է այս ամբողջը ստանա իր վերջնական արտահայտությունը, պետք է համապատասխան կերպով կազմակերպեին, համապատասխան կերպով առաջնորդեին և առաջնորդեին էլ ավելի հստակ և կոնկրետ, քան այդ տեսան։ Իսկ ժողովուրդը ավելի հանգիստ վիճակներում դուրս չի գալիս բողոքի ցույցի, բոլոր բողոքի ցույցերը կազմակերպվում են, բացի նորից ասի մի քանի սպեցիֆիկ առանձնահատուկ յուրահատուկ կրիտիկական դեպքերից։ 2018 թվականին ժողովուրդը դուրս եկավ, այսպես ասած, կոռուպցիայի դեմ պայքարի լոզունգներով եւ այլն եւ այլն։ Հիմա էլ ինչ պետք է լինի, որ կրկին այսպես ասած ժողովուրդը դուրս գա եւ տեղի ունենա փողոցային ճանապարհով իշխանափոխություն։ Մենք արդեն այդ հարցի պատասխանի մասին մի փոքրիկ զրուցեցինք։ Այն որ անցել են ընտրությունները եւ ասենք իշխանությունը նորից եկել է իշխանության, դա չի նշանակում, որ մարդկանց մտքում այն դիսոնանսը, որ կար պատերազմ պարտություն եւ հետ վերադարձ դեպի ընտանիքները, որտեղ այդքան բացասականից գիրավապվել, որ այն դիսոնանսը վերացել է, դա մնացել է հասարակության ուղեղներում, բայց այստեղ մի նրբություն կա, տեսեք, այս պատերազմը ըստ էության ինչ-որ հանգուցալուծում դարձավ, այդ հանգուցալուծումը դրական է, թե բացասական է, մեծ մասը համարում է, որ բացասական, բայց հանգուցալուծումը եղել է արդեն եւ հետեւաբար այդ գործոնի ազդեցությունը սկսել է թուլանալ։ Իսկ մյուս գործոնը, որ մենք չենք ուզում վերադարձ նախկիններին, նա մնում է, որտեղ նախկիններին չվերադառնալու գործոնը իր էներգիան, իր ուժը դեռևս պահպանում է եւ այդ պատճառով առած կազմակերպելու ժողովրդական ողոքի ցույցեր չեն տալ։ Այսինքն խորհրդանական ընդդիմության հետ մեծ հույսեր կապել պետք չէ ստացվում բանալ։ Չէ, ինչ տեղի կունենա, դա կախված է նրանց գործունեությունից։ Խորհրդանական ընդդիմությունը ասել է, որ եթե մենք հիմա ընտրություններից անմիջապես հետո չենք հանուն ժողովրդին փողոց, դա այն պատճառով է, որ սահմանադրական դատարանում տեղի ունենում դատավարությունը։ Դատավարությունից հետո արդեն պետք է ընդդիմությունը ինքը իր համար պլանավորի եւ որոշի, իսկ ինչպես է շարունակելու, ինչ ռազմավարությամբ է շարունակելու իր գործունեությունը, դրա ժամանակ է պահանջում եւ բացի դրանից, ասենք, նույնիսկ եղանակային պայմանները դրան չեն բանան տրամադրում, 40 աստիճան շոկին դուրս գալ փողոց կամ ասենք մարդկանց մեծ մասը հիմա գուցե նաեւ Հայաստանում էլ չի, այդ նշանակում է, որ եթե ընդդիմությունը հայտարարելա, որ լինելու է անհաշտ ընդդիմություն եւ կիրառելու է բոլոր հնարավոր եւ պարլամենտական եւ ոչ պարլամենտական մոտեցումները, ապա դա կախված է նրանց ռազմավարությունից, տրամադրություններից եւ նրանց գործողությունից, հիմա կանխագուշակել դա հնարավոր չի, ես դա չեմ կարողանալ։ Եվ Արցախի հարցում, պարոն Մանուկյան, ծրագրերում ինչ էին ասում մեր երեք քաղաքական ուժերը եւ արդյոք այնինչ ունենք որևէ լուծում ունի ըստ այդ ծրագրերի, թե ոչ։ Գիտեք, հետաքրքիր է, Արցախի հարցում երեք ուժերն էլ ունեն մոտավորապես նույն հիմնական դիրքորոշումները, մոտավորապես նույն տարբերության մասին կասեմ։ Բոլորը ասում են, որ նախ եւ առաջ Արցախի հարցը լուծված չի, Արցախի քարքավիճակի հարցը դեռևս խնդրահարույց է եւ այն պետք է լուծվի Մինսկի խմբի շրջանակներում։ Դա ասում է եւ իշխանությունը, դա ասում են եւ քաղաքական քաղաքացիական պայմանագիր ընտրություններից առաջ, դա գրված է իրենց ծրագրային դրույթներում, նույնը ասում են եւ Հայաստան Դաշինքը եւ պատիվուլեմ Դաշինքը։ Հիմա ինչ է նշանակում կարգավիճակի հարցը, պարզ է, բոլորները ձգտելու են կամ անկախ կարգավիճակի, կամ պարզ չէ, թե ինչ կարգավիճակի, որտեղ մեր հնարավորությունները անկախության հասնելու պարզ է, որ բավականաչափ թուլացած են։ Երկրորդը հետևյալն է, ասենք առաջինը հասկացանք Մինսկի խմբի շրջանակներում, հիմա Արցախ ասելով ինչ պետք է հասկանանք, որ տարածքն է Արցախի տարածքը։ Ստեփանակերտը եւ հիմա քաղաքացիական պայմանագիրը ասում է հետեւյալը, որ Արցախի տարածք ասելով նկատի ունեն նախկին Լեռնային Ղարաբաղի ինքնավար մարզի տարածքը, դա նշանակում է, որ Հադրութ մարտակերտ մնացած այդ տարածքները պետք է վերադարձվեն, քաղաքները Հադրութ Շուշի պետք է վերադարձվեն, որովհետեւ դա է նախքան
Հարաբաղյան կոնֆլիկտի 88 թվականը, հա, նախան տեղած տարածքը եւ տարածքը դա է, քաղաքացիական պայմանագիրը դա է ասում։ Ըստ էության պատիվուն դաշինքը նույնպես ասում է դրա մասին, ոչ այդքան հստակ, սակայն դա է ասում։ Միայն Հայաստան դաշինքն է, որը չի ճշտում, թե ինչ նկատի ունի ասելով, որ պետք է վերադարձվեն օկուպացված տարածքները։ Այսինքն Հայաստան դաշինքը իր համար թողել է այն հնարավորությունը, կամ գուցե ես եմ այդպես ենթադրում, որ Արցախի տարածք հասկացողությունը ինքը սահմանված չէ եւ բանակցությունների առարկա կարող է դառնալ։ Սա Արցախի հետ կապված Արցախի տարածքի հետ կապված հարց է։ Մանուկյան, այնուհանդերձ հիմա հանրությունը ավելի շատ ռևանշիստական տրամադրություններ ունի, թե այսպես ասած պատերազմի վախը մտել է մեջը եւ ճիշտ հակառակը, հա, այսպես ասած պարտողական, այսպես ասած քաղաքականության տրամադրությունները ավելի գերակշռում են։ Ես ընդհանուր պատասխան տամ, որը իրականում պատասխան չի։ Եթե դուք բացահայտորեն փողոցում հարցնեք, ռևանշիստական տրամադրությունների մակարդակը ավելի բարձր ձեզ կթվա, բայց իրականում ռևանշիստական տրամադրությունների մակարդակը շատ ավելի ցածր է, քան դա կար պատերազմից առաջ, որտեղ բոլորի համար ակնհայտ դարձավ, որ եթե չլիներ Ռուսաստանը, ապա մենք ծայրահեղ վատ վիճակում կլինեինք, Ղարաբաղի մասը, որ դեռ հայկական է մնացել եւ այսօր պաշտպանված է ռուսական զորքերով, դա էլ չէր լինի։ Սա նշանակում է, որ մարդիկ ոնց որ թե վերադարձան իրականության ադեկվատ ընկալմանը, առասպելականացված ընկալումները բավականաչափ թուլացան, խարխրվեցին, գուցե նվազեցին, բայց իհարկե դա չի նշանակում, որ բոլորի մոտ են դրանք վերացել։ Այդուհանդերձ ասեմ, ռևանշիստական տրամադրությունների մակարդակը իջել է, ավելի խաղաղ ընթացքի հակված մարդկանց քանակը ավելի բարձրացել է, բայց նորից եմ ասում, լավ կլիներ, եթե լիներ սոցիոլոգիական հետազոտություն, արդեն այն մեթոդներով, որի մասին մենք արդեն խոսել ենք, որը այդ հարցերի պատասխանը ճշգրիտ կտա։ Իսկ սպասումները ապագայի հետ կապված, արդյոք իշխանության, այսպես ասած, հայտնի լոզունգը արդարացրեց իրեն եւ մարդիկ ունեն սպասում ապագայի հետ կապված, թե ամենայն դեպս արտագաղթի տեմպերը այլ բանի մասին են հուշում։ Հա, նորից ասեմ, այդ հարցի հստակ պատասխանը գոյություն չունի։ Ես դա չունեմ, որովհետեւ չունեմ հստակ սոցիոլոգիական տվյալներ, որոնք ճիշտ կազմակերպված, ճիշտ իրականացված են եւ տալիսել այդ հարցի պատասխանը։ Քանի որ այդ տարաբնույթ պրոցեսները, որոնք իրար հակասում են, մենք չունենք այդ պրոցեսների ազդեցության գնահատականները, այդպիսի հարցերին կոնկրետ պատասխան տալ կարող են միայն քաղաքական գործիչները, որոնցից յուրաքանչյուրը տալիս է իրեն անհրաժեշտ պատասխանը։ Վերլուծաբանները այդ հարցի պատասխանը չունեն։ Հիմա հաջորդը, ինչ վերաբերվում է ապագայի հետ կապված հարցերին, քանի որ պատերազմը ցույց տվեց, որ Հայաստանը ունակ չէ ինքնուրույն պաշտպանել իր սահմանները, այսօր ամենուր մենք դրա վկայությունն ենք լինում։ Դա նշանակում է, որ մարդկանց մոտ են դիկորոշումը, որ Հայաստանը ապրելու համար վտանգավոր տարածք է, պետք է որ ընդլայնվի։ Տեսեք, ասում եմ, պետք է որ, ինչքան անդլայնվի, չգիտեմ, պետք է որ ընդլայնվի եւ դա իհարկե կխթանի արտագաղթը։ Ինչ վերաբերում է արտագաղթի մասին խոսակցություն, ապա այստեղ նույնպես պետք է հաշվել մի շատ կարեւոր եւ հզոր գործոն, որը նրանք, ովքեր խոսում են արտագաղթի տեմպերի ահագնացման մասին, որը մենք այսօր տեսել ենք եւ կարող են վերել ազգային վիճակագրական ծառայության տվյալները, որոնք դա փաստում են, ապա դա իրականում միգրացիոն պրոցեսի ոչ ճիշտ ընկալման արդյունք է։ Մենք բոլորս գիտենք, որ վերջին 20 տարիների ընթացքում, բացի 20 թվականից, երբ COVID-ը սահմանները փակեց, Հայաստանից մոտ 200 000 մարդ գնում էր արտագնա աշխատանքների։ Ընդունված է համարել, որ մի տարով արտագնա աշխատանքի մեկնած մարդը Հայաստանի բնակիչ է։ Մարտի կողմերը գնում են, հոկտեմբերի վերջերին, նոյեմբերի սկզբներին վերադառնում են։ Հիմա եթե դուք դիտարկում եք, ինչքան մարդ է մեկնել Հայաստանից մինչև մարտ-ապրիլ ժամանակահատվածը, որը Հայաստանից արտագնա աշխատանքի գնացող մարդկանց ներառում է իր մեջ, ապա անմիջտ գնացածներին եւ արտագնա աշխատանքից գնացածներին զատելը շատ դժվար է, եթե չունեք շատ կոնկրետ ինֆորմացիա յուրաքանչյուր անձի մասին, ինչու ես գնում Հայաստանից դուրս։ Գուցե կան ինչ-որ մարմիններ, որ նրանք ունեն, ես չունեմ։ Սա նշանակում է, որ հոկտեմբերին կամ նոյեմբերին, եթե մենք հաշվենք, ապա կստացի, որ հետեկատվել են ավելի շատ, բայց դա չի նշանակում, որ զանգավածային ներգաղթ է ստեղծում գալիս Հայաստան։ Այս տիպի թվերը գնահատում են ընդհանրապես հունվարին, երբ նրանք, ովքեր գնացել են արտագնա աշխատանքի, արդեն վերադարձել են, եւ երկրորդ անգամ դեռ չեն գնացել, ու մարդկանց մոտ ընդունված է նոր տարին անցկացնել Հայաստանում, այսինքն դեկտեմբերի վերջին, երբ որ գնահատումը կկատարվի դեկտեմբերի 31-ի դրությամբ եւ հունվարին այդ մասին կհրապարակվի, այն ժամանակ մենք կարող ենք բալանսը հաշվել եւ իրականում բավականաչափ մոտ թիվ ստանալ իրական
պատկերին, որովհետև իրական պատկեր հասկացողությունը մենք արդեն պարզեցինք ամեն ամսվա համար ինչ-որ մի բան է նշանակում։ Ինչ է հուշում մեր այսօրվա պատկերը, արդյոք մենք ունենալու ենք թե ժաշուն ներքաղաքական, թե իրավիճակը կրկին սրվելու է սահմանում։ Գիտեք ինչ, պոտենցիալ կա բանի, ասենք բողոքի ցույցերի, բայց ես չէի ասի, որ դա շատ մեծ է, եւ նորից եմ ասում, որ դա կախված է օպոզիցիայի աշխատանքի արդյունավետությունից եւ ինտենսիվությունից։ Իսկ իշխանության դրանցից, այսպես ասած, արդյունավետ աշխատանք չեն կարող։ Իշխանության արդյունավետ աշխատանքը հետևյալ է, ցույց տալ, որ Հայաստանը ապահով վայր է ապրելու համար, սա նշանակում է կարողանալ լուծել սահմանների հետ կապված ծանր խնդիրները, երկրորդը ցույց տալ, որ Հայաստանը տնտեսապես զարգանում է, ցույց տալու տարբեր ձևեր կան, եւ ցույց տալ, որ Հայաստանի բնակիչները ունեն ապագա, այնինչ գրված է իրենց լոզունգում։ Ի վիճակի է այս իշխանությունը դա իրագործել, պարոն։ Կապրենք, կտեսնենք, դա հնարավոր չէ այսօր ասել, ահ, կարող են անել կամ չեն կարողանալ, պետք է տեսնենք։ Շնորհակալ եմ հետաքրքրության համար։ Ես շնորհակալ եմ։